Էլի նույն բան ասեմ, չեք ծանրանա, չէ՞։ Բայց վերջի անգամ եմ ասելու էլ, վերջացնելու եմ այդ նյութը։ Դեր եկ ամենա հաջորդ առիթով ուրիշ բաների մասին կխոսենք մի քիչ էլ։ Բայց ասացինք, որ գրգնությունը գիտության մայրն է, չէ՞։ Եվ Առաքելը ասում է, նույն բանը ձեզի գրել, մեզի ձանձրություն չէ, ապա ձեզի ավելի ապահովություն է։ Հիմա այնքան հիշեցինք այդ համարը, առաջին թուղթով անու երրորդ գլուխը, չէ, որ անգիր արինք այդպես, չէ, անգիր չարիք, տեսեք հայրը ինչպիսի սեր շնորհեց, որպեսի մենք Աստծո որդիներ լինենք, սիրելներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, և դագավին հայտնի չէ, դե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, որ երբ ինքը հայտնվի, նրա մեզ պիտի լինենք, որովհետև նրան պիտի տեսնենք, և ամենով, որ այդ հույսը ունի, ինքը իրեն կմաքրի, ինչպես Սանիկը մաքուր է։ Էլի շարունակելու եմ, դա, մինչև որ տեսնենք հաջորդ անգամ ինչ կլինի մեզի։ Եկանք հասանք այնտեղ, որտեղ որ գրված է, և այս հույսը ամեն ով որ ունի, այս հույսը, որ հույսը, այս հույսը, որ հույսը, այն հույսը, որ նրան պիտի տեսնենք և նրան նման պիտի լինենք, չէ, նրան պիտի տեսնենք, նրան նման պիտի լինենք, երբ պիտի գադարվի դա, երբ որ ինքը հայտնվի, երբ որ Անիկը հայտնվի, իրեն պիտի տեսնենք, իրեն մեզ պիտի լինենք։ Եվ դա երջանիկ հույսն է, Հիսուսի վերադարձը երջանիկ հույսն է, այդպես է գրում Պողոս Առաքյալը Դիդոսի թղթի մեջ, գարտամ այնտեղից, Երկրորդ գլխի 11 համարն է, «Կանզի Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդոց երևացավ, որ մեզ գխրատե, որ անբարեշտությունը աշխարհային ցանկությունները ուրանանք, և զգաստությունով ու արդարությունով և բարեբաշտությունով ապրինք այս աշխարհի մեջ, ու սպասենք այն երջանիկ հույսին, մեծ Աստծո ու մեր Տեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքին հայտնվելուն»։ Ու սպասենք երջանիկ հույսին, մեր երջանիկ հույսն է Քրիստոսի հայտնվելը, որտև երբ որ ինքը հայտնվի, նրան պիտի տեսնենք վերջապես, այս 2000 տարի է, որ ովում են մարդիկ Հիսուսի անունը, և ի վերջո նրան հավատացողները պիտի տեսնեն և պիտի նրան նման լինեն, և դա հավիտենապես է։ Շատ քրիստոնյաներ, երբ խոսում են հույսի մասին, նրանք ուզում են ասել իրենց փրկության հույսը, բայց մենք չենք կարող հուսալ մի բանի, որ արդեն ունենք։ Եվ սա ծիսական եկեղեցիի ընդունած վարտաբերությունն է, և շատ եկեղեցիներ, որոնք որ հետ հազարամյա են, նրանց, երբ որ ասում ենք փրկության, իրենք ասում են մենք չգիտենք։ Իրենց համար փրկությունը հաստատ չի, ներկաբան չի, կգնանք այնտեղ, երբ ճերմակատորի առջև կհայտնվեն, այն ժամանակ կիմանանք, ասում են, բայց սա մեծ սխալ է, մեծ կայտագղություն է, մեծ սխալ է, մենք այդպես չենք կարող ընդունել, որտև նախ ճերմակատորը երբ պիտի լինի, հիմա գալիքը հազարամյան է, հազար տարի հետո, երբ երկիրը գրավով այրվի,
Նոր դրանից հետո ջերմակատորի դադաստանն է։ Եվ մարդիկ չգիտեն, ասում են, մենք չգիտենք։ Բայց փրկությունը ներգա մի վիճակ է և ոչ թե անորոշ։ Եթե մենք վստահել ենք Քրիստոսին որպես մեր փրկիչը, փրկությունը ներգա մի վիճակ է։ Եթե իսկապես մենք Քրիստոսը ունենք մեր սրդերի մեջ, ուրեմն փրկությունը ինչ է, փրկությունը, ասացինք փրկությունը, որ մարդիկ չգիտեն իրենց փրկված լինելը, բայց մենք փրկությունը ներգա մի վիճակ է, ավադացյալները գիտեն, վստահ են իրենց փրկված լինելը։ Փրկության մասին մի քիչ խոսենք, ինչ է փրկությունը։ Փրկությունը խորհուրդ է, գաղտնիք է փրկությունը։ Եվ ընթացք է փրկությունը, խորհուրդ է և ընթացք է, զարգացում է, պրոցես է։ Մեկը կարող է հավատալ առանց այդ խորհուրդը, փրկության խորհուրդը իմանալու, հասկանալու, կարող է փրկվել։ Ինչ ձևով գավադաս, որ ոչ թե գավադաս, այլ գնդունիս, որ մեղավոր ես, որովհետև դու հավադաս կամ չհավադաս, որ մեղավոր ես, դու մեղավոր ես։ Ոմանք ասում են, ես ինչ մեղք ունեմ, որովհետև սկզբնական մեղքի մասին գաղափար չունեն իրենք, աթամով ժառանգած մեղքի մասին գաղափար չունեն։ Ուրեմն, եթե մեկը խոստովանի, ընդունի Իսուսին, իր մեղավոր լինելը խոստովանի, կփրկվի ինքը, բարձ այդ հավատքով, առանց փրկության գաղտնիքի մեջ խորանալու։ Ինչպես գրված է, որ սրդով կհավատա մեկը ու բեռնով կխոստովանի փրկվելու համար։ Սրդով կհավատա, որտև սրդի հավատքը ով է տեսնում, մարդիկ չէ, Աստված է տեսնում, Աստված է տեսնում, որ իրական մի այդտեղ հավատ կա։ Սրդով կհավատա մեկը ու բերանով կխոստովանի ինքը փրկության համար։ Բայց փրկությունը ինքը խորհուրդ է և դա մի անգամից չի կատարվում։ Հիմա եկեղեցիի փրկությունը, երբ որ կատարվի և հապշտակվի դերոջը առջև, դեր փրկության խորհուրդը պիտի շարունակվի հազար տարի էլ, հազարամյայի մեջ ապրողների համար, եկեղեցիի համար չէ։ Եվ հազարամյայի վերջում հետո ջերմակատորի առջև պիտի որոշվի, եթե ոմանք, որ իրենք հազարամյայի ընթացքում, եթե հնազանդվել են Քրիստոսին, կփրկվեն նրանք, նրանց փրկության տեսակը տարբեր է, բայց փրկության խորհուրդը կատարվում է։ Ես երկրորդ Գալաստյան գրքի մեջ այնտեղ փրկության խորհրդի մասին խոսել եմ, այդտեղից մեջ բերում եմ ձեզի համարոտ։ Յուրաքանչյուր բանական էակ ներկայացնում է այն, որ ինքը ունի երեք տեսակի կարիք փրկության համար։ Փրկության կարիք ունի երեկվա նկատմամբ, ինչու որ է դեր երեք մեղքի օր էր,
Ինչ կարող ենք մենք անել անցյալ դարիների համար։ Մենք չենք կարող անցյալը ետ բերել, ոչ էլ կարող ենք գործերով հատուցել։ Մենք փրկության գարիք ունենք այսօրվա նկատմամբ։ Եթե երեկվա մեղքերի համար ոչինչ չեմ կարողացել անել, ինչ պիտի անեմ դրանց համար ես այսօր։ Այսօրվա համար, եթե չկա որևէ փոփոխություն իմ բնության մեջ, ես դարձյալ մեղանչելու եմ երեկվա պես։ Փրկություն պետք է վաղվա նկատմամբ։ Եթե ես չկարողացա մի բան անել երեկվա և այսօրվա համար, ես ինչ եմ կարողանալու անել վաղվա համար։ Վաղվա օրը դարձյալ գալու է նույն հին փորձությունների ձևով, նույն հին գաղափարները չարի, մեղքը հաղթահարելու նույն անկարողությունը, ինչպես անցյալում։ Ուրեմն մենք կարիք ունենք ներումի անցյալի համար, մաքրվելու զորություն ներգայի համար, ազատագրում ապագայի համար։ Ուրեմն տեսնենք անցյալի մեղքերի համար, ներգայի ներգործող մեղքերի համար և ապագային մարմնի փրկության ազատագրումը ապագայի համար։ Մեր փրկությունը երատեսակ եղավ, որտեղ կարող ենք մենք գտնել դրանք, և Բողոս Արաքել ասում է Հռոմեացի առաջին գլուխ 6:16 համարի մեջ, ես ամոթ չեմ սեբեր ավետարանը, քանզի այն Աստծո զորությունն է ամեն հավատացյալի փրկության համար։ Ավետարանի զորությունը հիմնված է Հիսուսի արյան վրա։ Աստծո որդու արյունը մեզ ամեն մեղքը կսրբե։ Եվ երգեցին քույրերը Հիսուսի արյունը։ Փրկությունը երատեսակ ընթացք է։ Ասեցի, որ հավատացյալները սկզբնական շրջանում նրանք չեն կարող խորանալ այս փրկության խորհրդի մեջ, ժամանակ հարգավոր է։ Ուրեմն փրկությունը երատեսակ ընթացք է, այն սկսում է արդարացումով։ Դրա համար Արաքյալը ասում է, մեզ դրվեց իմաստություն, արդարություն, սրբություն և փրկություն։ Արդարացումով սկսվում է արդարացումով և զարգանում է սրբացումով և վերջանում է փառավորումով։ Ուրեմն մենք կարող ենք ասել, մենք փրկված ենք, մենք փրկվում ենք, մենք պիտի փրկվենք։ Մենք փրկված ենք, երբ Հիսուսին որպես Տեր և Փրկիչ ընդունեցինք, սրդով հավատացինք, բերնով խոստովանեցինք, մենք փրկվեցինք։ Մենք փրկվում ենք Աթամի միջոցով մեր մեջ ներգործված հանցանքներից, օրիոր փրկվում ենք։ Մենք պիտի փրկվենք ապագային մարմնի ապագանությունից, գերեզմանից, և նոր մարմին պիտի ունենանք։ Մենք փրկված ենք մեղքի բադիժից, շնորհքի միջոցով։ Արդենք հավատքով արդարացած լինելով, խաղաղություն ունենք Աստծո հետ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Մենք խաղաղություն ունենք Աստծո հետ, Հիսուս Քրիստոսի շնորհիվ, շնորհքով։ Եփեսացի 2-րդ գլուխ 5:9 համարների մեջ է գրված,
մենք շնորհքով արտարացանք եւ խաղաղություն ունենք Աստծո հետ, այսինքն հաշտություն ունենք, մենք հաշտվեցինք, Հիսուսին ավադալով մենք հաշտվեցինք Աստծո հետ, խաղաղություն ունեցանք. Արդարություն բառը օրինական նշանակություն ունի եւ նշանակում է հայտարարել ոչ հանցավոր։ Մենք խաղաղություն ունեցանք եւ Աստծո կողմից է հայտարարվեց, որ մենք մեր հանցանքները չսեփվեց, մեր հանցանքները դարձյալ նույն հանցագործն ենք մենք, բայց ներվեց մեզի։ Այն վարգանին, երբ մեղավորը ընդունեց հավատքով Հիսուս Քրիստոսը, որպես իր փրկիչը, նա արդարացած է, արդար է հրճակված Աստծո կողմից։ Փրկության խորհուրդը անգարելի պիտի լիներ ամեղ մի մարդու գոհացնել օրենքի պահանջը և գանքներ հանցագործի դեղը, նա փոխարեն նրա փոխարեն եւ վերցնել իր վրա նրա մեղքը։ Հենց այս էր, որ Քրիստոս արեց մեզ համար։ Մեր մեղքերը իր վրա դրվեց եւ մեզ համար մեղավոր սեփվեց Քրիստոսը։ Աստված զանիգա, որ մեղք չեր գիտեր, մեզի համար մեղավոր սեփեց, որպեսզի մենք նրա միջոցով Աստծո արդարները լինենք։ 2 Կորինթացիս 5:21-ը։ Հիսուս ասեց, նա որ իմ խոսքս մտիկ կնե և գհավադա անոր, որ զիս խրգեց, հավիտենական կյանք ունի ու դադաբարդության տակ չի ընգնում, ապա մահվանից դեպի կյանք է փոխվեց։ Ուրեմն հասկանում ենք, որ նրանք, որ Քրիստոսը չունեն, Աթամի վրա եղած հանցանքի դատաբարդությունը նրանց վրա է, բոլորի վրա, Ադամի բոլոր սերունդի վրա։ Արդարացման հետևանքը եղավ այն, մենք հավատքով արդարացած խաղաղություն ունենք Աստծո հետ Հիսուս Քրիստոսի ձեռքով, Հրոմեացի 5:1-ը։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքե վեր է, ձեր սրդերը ու մտքերը Քրիստոս Հիսուսով պիտի պահպանե։ Ուրեմն 2 խաղաղություն տեսանք։ Առաջինը, երբ ընդունեցինք Քրիստոսը, Աստծո հետ հաշտություն, խաղաղություն եղավ։ Այս հաշտության, խաղաղության հիման վրա Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքե վեր է, մեր սրդերի մեջ թագավորեց։ Հիմա մենք Աստծո հետ հաշտ ենք, Աստծո խաղաղությունը Քրիստոս Հիսուսով մեր սրդերի մեջ թագավորում է։ Հնարավոր է, որ սա միանգամից նոր աբաշխարածը չի մանա, բայց հետագային աստիճանաբար նա կհասկանա արդեն։ Գարտում ենք Հովաննու ավետարանի 3:10-ը։ Այն, որ գհավատա, անոր չի դադաբարդվիր, և այն, որ չի հավատար, անիկա արդեն դադաբարդված է, վասնզի Աստծո միածին որդու անվանը չհավատաց։ Ուրեմն բոլոր չհավատացողները Աստծո դադաստանը նրանց վրա է, բոլոր Աթամի սերունդի վրա։ Եվ միայն Քրիստոսը ընդունելով, մենք կարող ենք փոխվել։ Մենք երբ դադաբարդվեցինք, այն օրը, երբ Ադամ մահվան վճիրը իր վրա ընդունեց, և մենք դադաբարդված ենք առանց Քրիստոսի, բոլոր մարդիկ։ Դադաբարդված ենք մահվան Ադամով, բայց Աստծո խոսքն ասում է, այն, որ իմ խոսքս մտիկ կնե
Եվ գահավադա անոր, որ ձիս խրգեց, հավիտենական կյանք ունի։ Եվ դատապարտության դակ չի ընկնում, ապա մահվանից դեպի կյանք է անցել։ Մեզ Աստված հավատքով փոխադրեց, սատանայի իշխանության դակից հանեց, իր լույսի թագավորությանը բերավ։ Այն, որ որդուն գահավատա, հավիտենական կյանք ունի, և այն, որ որդուն չի հնազանդվիր, ուրեմն հավատալը և հնազանդվելը հոմանիշները նույն բանն է գրեթե։ Ինչպես որ անգլերեն մեջ են, in God we trust ասում ենք, չէ, հավատքը և վստահելը նույն բանն են գրեթե։ Անիկա կյանք պիտի չտեսնե, հապա Աստծո բարգությունը անոր վրա գմնա։ Եթե մեկը չի հավատում, մեղավորի դեմ Աստծո բարգությունը միշտ իր վրա է, Աստծո աղեղը լարված է նրան, նրա դեմ։ Սա փրկության խորհրդի առաջին աստիճանն է։ Մենք փրկված ենք, մենք փրկվում ենք մեղքի զորությունից։ Հրեշտակը ավետեց Հովսեփին, թե Մարիամը որդի պիտի ունենա և ասեց, որդիմը պիտի ծնանի ու անոր անունը Հիսուս տնես, քանզի անիկա իր ժողովուրդը իրենց մեղքերեն պիտի փրկե։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ Հիսուս ոչ միայն փրկում է մեղքից, այլ նաև մեղքերից։ Ուրեմն դուք գիտեք արդեն, բազմիցս խոսել ենք այդ մասին, որ մեղքը տարբեր է և մեղքերը տարբեր են։ Մեղքը մեր ատամածնունդ բնությունն է, մենք մեղքով ծնվում ենք։ Եվ որ մենք մեղք ենք կործում, դա Ադամից ստացած մեր մեղավոր բնությունն է։ Ոչ թե մեղքից, այլ նաև մեղքերից մեղքերը ատամածնունդ մեր բնության արդադրությունն են, գործերն են։ Մենք ինչու ենք մեղք գործում, որտեղ մեղավոր ենք ծնված։ Եվ երեխաները դեռ չի առանց իմանալու, թե ստդությունը ինչ է, մեղքը բան, եթե մի սխալ բան են անում, սուտ են խոսում, ես այդ բանը չարի, եղբայրս արեց կամ եւ այլն խապում են, այդ բոլորը իրենց ծնունդի մեջ են, իրենց ծնողից ժառանգել են իրենք, իրենց ծնողներն էլ նրանց, մինչև որ Ադամին ենք հասնում մենք։ Ուրեմն, նա մեզ պիտի փրկե ոչ միայն մեղքից, այլ մեղքերից, ամեն օրվա մեզ դյուրավ բաշարող մեղքերից։ Պողոս Արաքյալը գրում է Ֆիլիպեցիներին, ահով ու դողով անձեռնուդ փրկությունը գործեցեք։ Վասնզի Աստված է, որ ձեր մեջ ներգործում է, գամենալը ու անելը իր հաճության համար։ Ֆիլիպեցիներ 2:12։ Այս չի նշանակում, որ մենք փրկվելու ենք մեր գործերով։ Այդ նշանակում է, որ մենք փրկությունը արդեն ստացել ենք հավատքով։ Եվ այժմ պետք է այդ փրկությունը արդագործենք։ Մենք փրկված ենք մեղքի բադիժից, և այժմ պետք է գործենք ազատվել նրա զորությունից, և այս մտքով ենք անելու մենք, ահով ու դողով, քանի որ Աստված է մեր մեջ ներգործում, գամենելը և անելը, և մենք այդ ներգործությունը Աստծո պետք է արդագործենք։ Այսինքն Աստված ներգործում է մեր մեջ, որպեսզի մենք փոխվենք։
այդ փոփոխությունը մենք պիտի աստված ներս միանում, մենք դուրսը պիտի անենք, այսինք պիտի դրսից ցույց տանք, որ մենք փոխված ենք հավատքով։ Մեր դեգարության գիտակցությունով պիտի անենք և Աստծո զորությամբ, օգնությամբ, քանի որ Աստված է, որ մեր մեջ ներգործում է, գամենալը և անելը իր հաջության համար։ Ուրեմն մենք ինչ պետք է անենք, գործակցենք Աստծո հետ, մեզ սրբացնելու գործում, թողնելով նրան գամենալը և անելը մեր մեջ ներգործելու, որը անհրաժեշտ է փրկելու համար մեզ մեղքի ներգործող զորությունից։ Օրինակ, մենք անհրաժեշտ է, որ վստահենք և հանձնենք մեզ վիրահատող բժշկի ձեռքին մեզ բուժելու համար։ Աստծո խոսքն ասում է, որովհետև մենք այդպիսի խոստումներ ունենք, մեր անձերը մարմնի և հոգիի ամենգերբ պղծություն է մաքրենք և սրբությունը կդարելագործենք Աստծո վախովը։ Այս է, որ ասեցինք, մենք փրկվեցինք, մենք փրկվում ենք ամեն օր։ Երկրորդ Կորինթացից 7:1-ը, առաջին Թեսաղոնիկեցի 4:3-4 համարները գարտում ենք, Աստծո գամքը այս է, այսինքն ձեր սուրբ լինելը։ Ուրեմն շատ կարևոր է, որ յուրաքանչյուր հավատացյալը ինքը հավատալով փրկվի, բայց ավելի կարևոր է Աստծո մոտ, որ փրկված հավատացյալը իր ներգործող մեղքի ազդեցությունից էլ փրկվի ինքը։ Եվ ինչպես գրված է, Պետրոս Արաքյալն է ասում, «Սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ մեր վարմունքների մեջ»։ Մենք դիրքային սրբացում ունենք Քրիստոսի անձի մեջ, մենք Քրիստոսի անձի մեջ ըստ դիրքի սուրբ ենք, սուրբ եղբայրներ, սուրբերը լալու գանչվածներ։ Մենք դիրքային սրբացում ունենք Քրիստոսի մեջ, մնում է գործնական սրբացում ունենալ որպես երկինքի քաղաքացիներ։ Հիմա տեսնում եք, մենք փրկված ենք, մենք փրկվում ենք, փրկությունը զարգացող ընթացք է։ Բայց ասացինք, որ մեկը այս խորությունը չի մանալով, ինքը հավատքով կարող է հավատալ և փրկվել, ընդունել, որ ինքը մեղավոր է, Հիսուսը իր փրկիչն է, իրեն համար մեռավ, իրեն համար առություն արավ, կփրկվի։ Այս սրբությունը չի նշանակում անթերի լինել։ Այլ այնպես ապրել, ինչպես վայել է Աստծո որդիներին կամ երկինքի քաղաքացիներին։ Մեղքի ճանաչումը աստիճանական զարգացումով է լինում։ Երբ մենք առաջին քայլերն ենք անում հոգևոր կյանքում, չենք կարողանում հասկանալ, թե ինչ է մեղքը։ Օրինակ, առավոտյան, մինչ արևածագը, երբ արթնանում ենք, քիչ բան ենք տեսնում սենյակում, կամ միայն խոշոր արարգաներն ենք տեսնում, որոնք որքան որ լուսանում է այնքան, ավելի փոքր իրերն ենք տեսնում, բայց երբ արեգակը ծակում է և մեր սենյակի բադուանից ներս է թափանցում առաջին ճարակայտները, մենք նույնիսկ օդի մեջ սավարնող այդ մանր հյուլեները, բաները նկատում ենք։ Ճիշտ այս է ասում Արագած գրքի 4-րդ գլխի 18-րդ համարը, որտեղ ասում է, «Արթարների ճամպան
ձագող լույսի մեջ է, որ գնալով գլուսավորի մինչև գադարյալ օր լինի։ Ինչպես որ առավոտ շուտ, երբ որ արթնանում ենք, առավոտվա այդ լույսի շողերը երևում են, նախքան արեգակը երևալու։ Եվ աստիճանաբար կամաց-կամաց արեգակը վեր է բարձրանում, մինչև զենիթ է հասնում, մինչև որ գադարյալ օր է լինում։ Արթարների ճամփան այսպես է ասում է. Երբ մենք եկանք Քրիստոսի, գիտակից էինք միայն քիչ թվով մեղավոր սովորությունների, և մենք դրանցից հրաժարվեցինք։ Բայց մենք երբ շնորհքի մեջ աճում ենք, ուրիշ սխալներ նույնպես երևում են մեր կյանքում, և մենք դրանք մի կողմ ենք թողնում, և այսպես շարունակ։ Բաներ, որոնք անում էինք 5 տարի առաջ, մենք չպետք է անենք այսօր։ Եվ ինչ որ այսօր անում ենք, չպետք է անենք 5 տարի հետո։ Հոգևոր զարգացում։ Սրանով մենք հասկանում ենք, սրբացումը աստիճանաբար զարգացում է, և մեր ամբողջական ազատագրումը մեղքի զորությունից պիտի չլինի, մինչև մեր մարմնի մահը լինի։ Հնարավոր է, որ մենք հոգևոր հաղթանակներ ունենանք մեղքի վրա, եթե մենք բացարձակ հանձնվենք Աստծո կամքին և թույլ տանք իրեն, որ կամենալը և անելը գործադրի մեր մեջ իր բարի աջությանը համար։ Այս էլ փրկության երրորդ աստիճանն է։ Մենք փրկվեցինք, մենք փրկվում ենք, մինչև մահ պիտի գնասա, փրկվում ենք ամեն օր մեղքի ներգործող զորությունից։ Սա էլ փրկության երրորդ աստիճանն է։ Այժմ էլ փրկության վերջին աստիճանը։ Մենք փրկվելու ենք մեղքի ներգայությունից, հավիտենապես։ Հիսուս մերավ խաչի վրա, որպեսզի մեզ փրկի ոչ միայն մեղքից, այլ նաև մեր մարմինները ապագանությունից։ Նա վերադառնալու է ամբողջացնելու մեր փրկությունը, ազատագրելով մեր մարմինները գերեզմանից, կամ փոխելու է այն ամահ մարմնի հապշտակության ժամանակ։ Բողոս Արաքյալը գրում է Ֆիլիպեցիներին. «Փրկիչին կսպասենք, Տեր Հիսուս Քրիստոսի, որ պիտի նորոգե մեր խոնար մարմինը, իր փառավոր մարմինին գերբարանագից ըլլալու»։ Զանեգա պիտի տեսնենք, և անոր բես պիտի ելնանք։ Մինչ այդ մենք ամբողջական փրկություն չենք ունենա մեղքի ներգայությունից։ Ուրեմն փրկությունը կամ փրկության խորհուրդը երադեսակ ընթացք է, այն սկսում է արդարացումով, վերջանում է փառավորումով։ Արդարացումը ամբողջական ազատումն է մեղքի դատապարտությունից։ Սրբացումը աստիճանաբար զարգացող ազատագրումն է ամեն օրվա մեղքի զորությունից։ Փառավորումը վերջնական ազատագրումն է մեղքի ներգայությունից, ապագանությունից, մեր մարմինները ազատագրելով։ Ուրեմն քրիստոնյայի հույսը դերոջը վերադարձն է։ Ամեն ով որ այս հույսը ունի, ինչ էր այդ հույսը, որ նրան պիտի տեսնենք, նրա պես պիտի լինենք։ Ամեն ով որ այս հույսը ունի, ինչ կանի, ինքը ինքը կմաքրի, չէ։
ինքս ինքը գմաքրի, երջանիկ հույսը, մաքրող հույսը, ամեն ով որ այս հույսը ունի, ինքը իրեն մաքրում է. Եվ երկրորդ Կորինթացի 7-ի առաջին համարի մեջ ասում է, սիրելներ, քանի որ մենք այսպիսի խոստումներ ունենք, մեր անձերը մարմինի և հոգիի, մեր անձերը մարմինի հոգիի, երեք մասն էլ, ինչպես Առաքյալ ասեց Թեսաղոնեգեցի ստեղծի մեջ, և մեր հոգին շունչ ու մարմինը անարատ պահվի մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Եվ քանի որ մենք այսպիսի խոստումներ ունենք, մեր անձերը հոգիի և մարմինի ամեն երբ բաղձությունը մաքրենք և սրբությունը կադարելագործենք, մեկի չի լինում, նվիրումով, կադարելագործենք Աստծո վախովը, քանի որ Աստված դրա համար ներգործում է մեր մեջ։ Ամեն ով որ սպասում է Տերոջ վերադարձին, ինքը իրեն մաքուր պետք է պահի։ Հավատացյալներ կան, որոնք գարդես բնավորություն են, շարունակ ուրիշներին գնդադադում են։ Բայց մենք ինչ ասեցինք այստեղ, ինքը զինքը գմաքրե, ոչ թե ուրիշին։ Մի եղբայր կար մեր մեջ, մի ժամանակ կանաց, ասեց շարունակ ուրիշի մեղքերն եմ ասում, հանդիմանում եմ, ասում եմ չասեմ, էլի չեմ կարողանում ասում է, ուրիշի թերություններն եմ ասում, շատ սխալ է, Հիսուս ասում է, քու աչքիդ կերանը հանի, նրա աչքի մեջ է շուղը գտեսնես։ Ուրեմն ինքս ինքը, մենք ամենս ինքս ինքնից պետք է որ մաքրենք, և ոչ թե ուրիշինը։ Հրովմացիս երկրորդ գլուխ առաջի համարից գրված է, ով մարդ ուրիշին որ դադում ես, նույն բաները ինքդ էլ ես անում ասում է։ Զայս մտածում ես, որ Աստծո դատաստանից անմասն պիտի մնաս։ Ինչ բանը որ ուրիշին դադաբարդում ես, նույն բանը դու էլ ես անում, ինչու, որտև նա էլ, դու էլ Աթամի որդի ենք։ Եվ թերություններով լեցուն, մեղքով լեցուն։ Ինչպես նա մաքուր է, Քրիստոս մաքուր է, և աշակերտների ոտքերը լված, և ասեց, իմացակ ինչ արի, Քրիստոս խոնարության օրինակ տվավ, եթե ես ձեր ոտքերը լվացի, դուք էլ ձեր եղբայրների հավատացյալների ոտքերը պետք է լվակ, այսինքն խոնար պետք է լինեք, խոնարության օրինակ, որպես նմանվելու Քրիստոսին։ Քրիստոսին նայինք մեր հավատքի առաջնորդին և գադարողին, նրան պետք է նայինք մենք, ինչպես Անիկա մաքուր է, Դիմոթեոսի 5-րդ գլխի մեջ Առաքյալը ասում է, քեզ մաքուր բայի, հավատացյալը ինքը իրեն մաքուր պետք է բայի։ Այն վերաստին ծնունդի Աստծո խոսքի անխարդախ կաթի քարոզի մեջ այնտեղ հիշում է, որ օրինակը որպես թե վերաստին ծնունդի օրինակ, երբ որ երեխաները ծնվում են, ինչ է արվում առաջի հերթին, սկսում է շնչել, չէ՞, սկսում է շնչել, հետո ինչ է արվում, հետո սնվում է, անխարդախ կաթով է սնվում, հետո ինչ է արվում, հետո լողանում է, հաջախ է լողանում երեխան, կամ մաքրող բաներով մաքրում են, քեզի մաքուր բա է, հետո ինչ է անում, նաև վարժություն է անում երեխան, մայրս հիշում եմ այդպես անում էր,
Պոտկերիդ էլ բռնում գախում էր ես, ենց թապ էր դալիս, լողանալու ժամանակ, զարմանալի է։ Դունք ես մաքուր բայ է, ինչպես Անիկա մաքուր է։ Այս հույսը նաև ես համբերող է դարձնում, Հակոբոս Առաքյալն է ասում, ինչպես Այգեգործը ասում է, բդուղներին է սպասում, դուք էլ այնպես սպասեք ասում է։ Այս հույսը նաև սպասող հույս է, ուստի արթուն գեցեք, չգիտեք, թե դանուդերը երբ կուկա, և ինչ որ գսեմ ձեզի, ամենում գսեմ արթուն գեցեք։ Եթե մենք տիրոջն ենք սպասում, մենք լինելու ենք շատ զգուշ մեր հարաբերությունների մեջ։ Այս հույսը նաև մեզ ամոթով պիտի չթողնի իր գալու ժամանակ։ Եվ այժմ իմ որդիքներս, ասում է Հովհաննու Առաքյալը, առաջին թղթի երկրորդ գլուխ 28 համարը, նրա մեջ է գեցեք, և այժմ իմ որդիքներս նրա մեջ է գեցեք, նրա խոսքի մեջ, եթե մենք սպասում ենք նրան և մեր գործերը գարքին են, և մենք պատրաստ ենք մեր դնդեսության հաշիվը դալու, մենք պիտի չամանչենք իր գալու ադենը։ Առաջին Թուղթովանու երրորդ գլուխ 19 համարը։ Ուրեմն նրան սպասենք, մեր փրկությունը ներկա բան մնե, վիճակ մնե, և մենք սպասում ենք մեր վերջնական փրկության, ուրեմն սպասելը, սպասելու մասին ես սրանից առաջ էլի խոսել եմ, և երկրորդ Կոլոսյան գրքի ամենավերջի էջի վրա գրված է, կարդամ ես ձեզ էլի։ Նախ Թեսաղոնիկեցիս առաջին Թեսաղոնիկեցիս 1:10-ի մեջ գրված է, «Սպասելու անոր որդուն երկինք են, զորինքը մերելներեն հարուց, այսինքն Հիսուսը, որ գազադե մեզ գալու մարգությունեն»։ Սպասել, սպասելը օրդնյալ վիճակ է, այն կապված է հույսի հետ։ Հայրն Աստված սպասում է մեղավորներին ողորմելու։ Որդին Աստված սպասում է իր հարսի ամբողջականացման։ Հոգին Սուրբ Աստված սպասում է Քրիստոսի հարսին իր դիմաց անելու։ Քրիստոսով ննջողները սպասում են հրեշտակի փողի ձայնին։ Հավատացյալները հափշտակության են սպասում։ Արդարների հոգիները սպասում են դրախտում իրենց փառավորյալ մարմինները հագնելու։ Հրեաները սպասում են իրենց Մեսիային դիմավորելու։ Բնությունը սպասում է նզովքից ազատվելու։ Եկեղեցին սպասում է իր Փեսայի տեսանելի վերադարձին։ Այո, շուտով գուկամ ես։ Ամեն, Տեր Հիսուս։ Եկուր։ Բոլոր եկեղեցին միաբերան ասենք։ Ամեն, Եկուր Տեր Հիսուս, Բարք Աստծո, աղոթենք Տերոջը Գառուստի համար, և Տերը շուտով պիտի գա, և արդեն ամեն բանի վաղճանը մոտենում է, և մեր փրկությունն էլ Տերների մոտն է արդեն։ Տեր օրհնի բոլորս էլ, ամեն։